Անկապ մի խոսա, բեր մարդը կոնկրետ հարց է տվել, կոնկրետ պատասխանի։ Ժամերով ապուշ-ապուշ դուրս ես տալի։ Ասա մեր դիրքորոշումը այն է, որ Հայաստանի արտաքին գործերի նախարարը հեռախոսը վերցրել է այս բարդ իրավիճակում, զանգել է Թուրքիայի արտաքին գործերի նախարարին, ասել է ինչ դիրքորոշում է պետք, եղբայր ջան, շեֆ ջան, մեռնեմ ես քո կյանքին, ինչ դիրքորոշում է պետք, ասեք ունենանք։ Ասում է զանգի մի հատ Ադրբեջանին աջակցություն ցուցաբերեք, որ իրանական դրոնա մթում ընկե Նախիջևանի վրա, չնայած պարզվեց, որ տես բան չի ելել, Իրանը դա հերքել է։ Արտաքին գործերի նախարարը զանգում է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարին, Պետրոս, մեծ դիրքորոշում է պետք։ Ասում է մենք ձեզ աջակցություն ենք հայտնում, Ադրբեջանի արտգործնախարարությունը դրոշները դնում է, շնորհակալություն է հայտնում, thank you բոլոր այն երկրներին, ովքեր իրան աջակցել են Իրանի դեմ գործողությունում, ով այդ երկրների ցանկը եզրափակում Հայաստանը։ Հայկ ջան, մի հատ բան արեք էլի, վերջը Իրանը մեզ բարեկամ երկիր է, դուք էլ հնա դու ես ասում, տես պատերազմի փորձություններով բանով անցած արդեն ղեկավարներ եք։ Մի հատ դրանց բացատրեք էլի ոնց անեն խաղաղություն հաստատեն։